Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Ողջույն բոլորին, Շանթ հեռուստաընկերության եթերում X Factor հեռուստաշոուի օրագիրն է։ Այսօրվա մեր օրագիրը նվիրված է առաջին օրվա լսումներին։ Բացահայտեք ձեզ համար նորանոր տաղանդներ։ Գնացինք։ 19-ամյա Տաթևիկ Ագակարյանը երկրորդ անգամ է Հայաստանում։ 17 տարի անց այստեղ է սովորելու և X Factor հեռուստաշոուին մասնակցելու համար։ Այժմ հաճախում է տուրիզմի բաժնի զրո կուրսը։ Հայաստանում տուրիզմը զարգացնելու մասին չի մտածում։ Փոխարենը լրացնում է տարիների բաց թողումը՝ շրջագայելով հայրենի բնաշխարհում։ Տարի եղել էի Գառնի Գեղարդում, շատ սիրուն էր, շատ էր դուր եկել։ Ուզում էի Տաթևի վանք գնայի, որովհետև անունից հետ կապ ունի ու շատ սիրուն ա, տեսել եմ նկարներով, ինձ շատ է դուր եկել։ Հասցրել է նաև հայտագրվել X Factor հեռուստաշոուին։ Մեկ տարի է, ինչ երգում է։ Փոքր ժամանակից միշտ երազել եմ բեմի մասին, որ երգեմ ու ոնց են ասում, ուրախացնեմ իմ մարդկանց իմ երգերով, ձենով։ Հենց շատ եմ ուզում անցնեմ շատ փուլեր, շատ եմ ուզում նաև հաղթեմ։ Բարև ձեզ։ Ողջույն, Տաթևիկ Ագակարյան։ Չէ, գիտեմ։ Ագակարյան։ Ուզում եի ասել, որ էս կիսան է, բան է ուզում ձեզ հարցնել։ Տաթևիկ, դու Հայաստանից չես։ Այո։ Հասկանում ես հայերեն, խոսում ես հայերեն։ Հա, ապրում եմ Ռուսաստանում։ Ռուսաստանում ես ապրում։ Ինչ երաժշտություն, հիփ-հոպ ես սիրում։ Բլյուզ, ռոք, փոփ, խառը։ Երգել եմ բլյուզ։ Հիմա երգելու ես բլյուզ։ Իսկ վոկալ պարապել ես։ Այս տարի նոր սկսել եմ պարապել, վոկալով զբաղվել տենց։ Տեսնենք ոնց ես պարապել, այնտեղ ես պարապել։ Ռուսաստան։ Ռուսաստանում։ Ռուսաստան տեղ։ Օքեյ, ինչ ես երգելու։ Բումբոքս, Վախտյորը։ Վախտյոր, хорошо, давай։ Я помню, Белыми обои красная. Ինչ-որ տենց բեներ են ասում։ Тебе не нравится дым, черт с ним. Он убивает слова, кругом голова. Уже разносит молва по дворам, что между нами чуауа. О чем с тобой говорить, потеряли нить. Ведь мы с тобой перестать и дома спать. Нас не измерить на глаз за сейчас. Зачем мы давим на тормоз, не на газ? Вопрос извечный, зачем, да, почему? Я понемногу с ума, ты не сама. А эти ночи в Крыму теперь кому? Я их встречу, потом передам ему. Ласковый твой голосок, как электрошок, что я бухой без вина, твоя вина. Теперь узнает страна до темна, им донесут обо всем на FM волна. Я помню. Я помню белые обои, черная посуда, нас в хрущевке двое. Кто мы, откуда, откуда задвигаем шторы, кофеек, плюшки стынут. Объясните теперь нам, вахтер, почему я на ней так сдвинут. Давай вот так просидим до утра. Не уходи, погоди, но мне пора. Если выход один впереди, то почему мы то холод, то жара? Раскладывать по местам я устал и поворачивать спять. Но вот опять прикосновения плавили мой металл. Ты элемент номер 5, не дать не взять. Идет к финалу игра в этот раз, а ты все так же. Տաթևիկ, ոչ մի խոսք չհասկացա ես քո երգածից։ Դիկցիատ շատ պարզ չի, դիկցիատ, բան չի հասկացվում, չգիտեմ, բայց դա չի կարևորը։ Ընդհանուր ինձ դուր եկավ, բայց կուզենայի մի հատ անգլերեն մի հատված երգել։ Երգում ես անգլերեն? Այո։ Ճիշտ է, արի անգլերեն մի բան երգ։ Ակապելլա անգլերեն մի բան։ Չէ, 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 չհուզվես, մենակ չհուզվես։ Easy come, easy go, that's just how you live. Oh, take, take, take it all, but you never give. Գարիկը հաստատ Even though you were so Դեմքի ձերով, first kiss, had your eyes wide open. Why would they open? Give you all I have and you tossed it in the trash. You tossed it in the trash, you dear. To give me all your love is all I ever ask us. But you don't understand is I catch a grenade for ya. Oh, threw my hand on the blade for ya. I jump in front of a train. Շնորհակալություն, Տաթևիկ, ես հայերեն գիտես երգել։ Մի հատ երգի տալ։ Հələ մի հատ կերգես։ Սա պարտադիր չի, սա ուղղակի քեզ կարա օգուտ լինի, դրա համար եմ խնդրում որ երգես։ Եթե չես ուզում, ասա Գար ջան, ցավդ տանեմ հիմա ուշում։ Ով սիրուն, սիրուն։ Սիրուն, սիրուն։ Ով սիրուն, սիրուն, ты приснилась мне, словно. Այ կներեք, կներեք, հեսա հայերեն։ Լավ, պարզ է, լավ, պարզ է։ Ով սիրուն, սիրուն ասեց, էլի։ Ինչը, օքեյ, լավ։ Այդքանը ասեց։ Կոնկրետ հենց երգեցողությունդ առաջին երգում ավելի չփայլեց, իսկ այս ակապելաներով ահագին բան տեղ ընկա, որտեվ առաջին երգի մեջ ես հավանեցի քո հավաքական կերպարը, ամեն ինչը իրար հետ հագնվածը, պահելաձևդ, այդ հայացքդ, որ հենց այդ երգից կարար տենց հայացք լիներ, տենց դուրս շատ էր եկել, բայց երգեցողությունդ համարում էի թուլ, մինչև այդ կարծիքը պետք է ասա։ Երբ որ այս ակապելլան եղավ, իմ համար դու արդեն դարձար նորմալ, լավ երգող աչոնիկ։ Տաթևիկ ջան, ամենակարևորը դու շատ անկեղծ մարդ ես, ու երևում է, որ դու շատ պարզ, լավ անձնավորություն ես։ Դա միանգամից կարելի է կռահել։ Ինձ շատ դուր եկավ, որ քո ամբողջ մարմինը, չնայած դու ահավոր հուզվում էիր հիմա, բայց քո ամբողջ մարմինը զգում էր երաժշտությունը։ Այդ պուլսացիան, որ կար, դու ամբողջ մարմնով զգում էիր դա, եւ էդ էլ է շատ մեծ պլյուս ընդհանրապես քո համար։ Ինչ վերաբերվում է առոգանությանը եւ այլ, առոգանությունը դա դիկցիան է, որի մասին խոսեց Գիսանեն, դա գալիս է արդեն շատ-շատ պարապելուց, իսկ քո ասելով դու նոր-նոր, հա, սկսեցիր ոնց որ աշխատել վոկալի վրա, ես համարում եմ, որ դու լրիվ հում վիճակում ես, որովհետեւ այս մի երկու ամիսը դա ոչ մի բան չէր հասցնի քեզ տալ։ Հենց այդ պատճառներով ես համարում եմ, որ դու շատ-շատ մեծ պոտենցիալ ունես։ Մերսի։ Շատ լավն ես, ինձ շատ դուր եկավ։ Մերսի։ Անդրե։ Ես Տաթևիկի ավելի շատ իրոք վիճակդ շատ հավանեցի, վիճակդ, կերպարդ շատ հետաքրքիր էր այդ ամեն ինչը, դու քո ամպլուայի մեջ էիր։ Ես մի տեսակ հիշեցի մի կատարող, որը որ մեզ մոտ Հայ Սուպերստար 5-ում էր, դա Արտուրն էր Մացակյան, դու իր աղջիկ տեսակն ես, անգամ իր նման էիր բռնել միկրոֆոնը, չգիտեմ, հետաքրքիր էիր, հետաքրքիր տեմբր ունես։ Կուզենայի, որ դու հենց այս ոճում էլ մնաս, այսինքն որևէ ինչ-որ երևույթներ պետք չի քեզ, դու հետաքրքիր ես հենց այս ամեն ինչի մեջ, ինչի մեջ որ դու ներկայացար մեզ։ Ասում եմ այո։ Մերսի շատ։ Ես էլ, այո։ Մերսի։ Իհարկե, այո։ Մերսի։ Դե բա ինչ։ Այո։ Մերսի։ Շնորհավոր։ Շնորհավորում ենք Տաթևիկ ջան, քեզ դժվար էր քեզ համար։ Շատ։ Ինչ ես այդքան հուզվում, աչքերդ լցվում, այնտեղ մենք գիտես ոնց վախեցանք քեզ համար։ Շատ-շատ։ Սպասում էիր 4 այոյով։ Սկզբում։ Ճիշտն ասած, չէ։ Առաջի երգից։ Գիտեի, սաղ ասել են, չէ, չէ։ Տենց։ Ինչ կցանկանաս մնացածներին։ Մնացածներին ամենալավն ու բարին։ Լավ։ Չիուաուա, գնացեք նշելու։ Շնորհավոր։ Gave you all I had and you tossed it in the trash. You tossed it in the trash, yes you did. To give me all your love is all I ever ask. 'Cause what you don't understand is I'd catch a grenade for ya. Throw my hand on a blade for ya. I jump in front of a train for ya. You know I'd do anything for ya. Oh, oh, I would go through all. Այսօր այսքանից, մենք կհանդիպենք շաբաթ օրը, հաջողություն։